Ինչ սիրում ես։ Խելագարվում եմ։ Նա գիտեր, որ բաց չի թողնի։ Արամ, ես քեզ սիրում եմ։ Սիրում եմ այնքան, որ հեսա սիրտս կկանգնի։ Նա վստահ էր, որ երբեք գնալու ցանկություն չի ունենա։ Բայց ճակատագիրը ավելի ուժեղ է, քան մեր ցանկությունները։ Նա գնաց, իսկ նա բաց չթողեց։ Ժամանակն ամենամեծ ուժն է, բայց այն եւս անզոր գտնվեց ջնջել անցյալը ու ներկայից սկսել ընթացքը։ Առաջին անգամ նրանք հանդիպեցին որպես երկու օտար մարդ։ Էլի դու։ Էլի ես։ Ու դարձան հարազատ հոգիներ։ Հետո ամեն ինչ փոխվեց։ Ու ճակատագիրը նրանց կանգնեցրեց իրար դիմաց որպես երկու հարազատի, ովքեր օտար էին դարձել։ Եթե Արփին Առնոյի հետ չամուսնանա, մենք ամեն ինչ կկորցնենք։ Արփին պիտի ամուսնանա, ում հետ որ սիրտը ուզում է։ Թվում էր, երկուսն էլ չեն կրկնի անցյալի սխալը, ու այս անգամ ձեռք կմեկնեն իրար։ Բայց նրանցից մեկն ուշացել էր իր գնացքից։ Իսկ մյուսի համար հետդարձի տոմս արդեն չկա։ Կայարան, այսօր, ժամը 8-ին, Պան Արմենիան TV-ի եթերում։